2019 թվականին Ճանապարհային ոստիկանության կոմից իրականացվել են ճանապարհային տրանսպորտային պատահարների նախականխման ու ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման կանխարգելիչ միջոցառումներ։ 2019 թվականի ընթացքում կայացվել է ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման բնագավառի իրավախախտման 1 959 170 որոշում որից 1.531.170 տեխնիկական միջոցներով իսկ 428.000-ը ճանապարհային ոստիկանության ցառայողների կողմից հայտնաբերված իրավախախտումների գործերով։ Տեխնիկական միջոցներով հայտնաբերված իրավախախտումների գործերով նվազ նշանակություն ունեցող խախտում կատարելու համար նախազգուշացվել է 298.645 անձ։ Ոչ թապվիճակում տրանսպորտային միջոցը վարելու գործով կայացվել է 4803 որոշում պահպանվող հատուկ տեսակի տեղափոխվող 14807 տրանսպորտային միջոց, որից 9405-ը Երևան քաղաքում։ Այլ պետություն, այլ պետություններում հաշարված տրանսպորտային միջոցներով կատարված իրավախախտումների դործերով կայացվել է 112732 որոշում, սոմանային անցակետերում ծանուցվել է 16706 անձ նախագծվել, մշակվել եւ շահագործմանը հանձնել Հայաստանի Անդրապետության Ոստիկանության Ճանապարհային Ոստիկանության Ծառայության արձանց հարթակը եւ ծանրային միավորների հաշվառման էլեկտրոնային համակարգը, որի միջոցով հնարավոր է ծան, ծանոթանալ վարչական դույժ նշանակելու մասին իրենց նկատմամբ կայացված որոշումներին, հետեւել իրենց ծանրային միավորների մնացորդներին Բաժանորթագրվել վարչական դույժ նշանակելու մասին որոշումների վերաբերյալ քարչ հաղորդագրություներին խոսքը SMS-ների մասին է եւ էլեկտրոնային ծանուցումներից ստանալու համար։ Կցել շահագործող վարորդ իրենց սեփականության իրավունքով պատկանող տրանսպորտային միջոցներին 2019-ի ավարտին տեսանեկարանով սարկերով վերահսկում է Երևան քաղաքի 147 խաչմերուկ եւ ճանապարհների առանձին հատված։ Իսկ Երևան քաղաքում միջպետական, հանրապետական եւ տեղական նշանակության ավտոմոբիլային ճանապարհներին շահագործվում է 169 արագաչափ սարք, որից 90-ը Երևան քաղաքում։ Մշակվել եւ հետախնության նախաքննության մարմիներին, ինչպես նաեւ ապահովագրական ընկերություններին է տրամադրվել տեսանեկարանով սարքերով առանձնացված 3954 տեսանյութ։ Հանրապետություն ժամանակ բարձրաստիճան հյուրերի եւ պատ վիրակություններին սպասարկող տրանսպորտային միջոցների մասնակությամբ ճանապարհ տրանսպորտային պատահարները նախականխելու նպատակով իրականացվել է 3007 ուղեկցում, որից 5-ը էսկորտ եղանակով։ Արդյունքում հար្វեցու tardo անթածքում որևէ պատահար ուղեկցումների ընթացքում չգրանցվել։ Իրականացվել է ավտոմոբիլային ճանապարհների եւ եւ փողոցների վիճակի սեզոնային հետազոտություններ որոնց արդյունքում համապատասխան մարմիններ համապատասխան մարմինների ուղարկվել 47 միջնորդագիր։ Հոգեբուժական եւ թմրաբանական բժշկական հաստատություններում հաշվառվել է վարորդական վկայականներ ստացած 473 անձ։ Վարորդական վկայաները վկայականները ճանաչվել են ուժը կորցրած, որոնցից 102-ը արգրավել եւ հանձնվել են ճանապարհային ոստիկանություն։ Այսինքն, արվել է հնարավոր ամեն ինչ։ Ճանապարհատրանսպորտային պատահարների նախականխման եւ դրանց հետևանքների ցանուցման աստիճանի նվազեցման համար ինչը որոշակյորեն տվել է իր դրական արդյունքը չնայած պատահարների քանակի զգալի աճին զոհերի թիվը թեկոս փոքր, բայց նվազել է։ Այսպես 2019 թվականին Հայաստանի Հանրապետության Վիճակագրական Հաշվառմանը վերցվել զոհերով եւ վիրավորներով 4799 ճանապարհատրանսպորտային պատահար Բորի հետևանքով զովվել է 341, մարմնական վնասվածք ստացել 6801 մարդ։ 2018-ի համեմատությամբ պատահարների քանակը աճել է 688-ով կամ 17.16.7%-ով, վիրավորների թիվը 851-ով, իսկ զոհերի թիվը նվազել է 2-ով։ Պատահարների քանակի աճը պայմանավորված է ինչպես օբյեկտիվ, այնպես էլ սուբյեկտիվ գործոններով։ Объекտիվ գործոններից կարելի է առանձնացնել տրանսպորտային միջոցների քանակի կտրուկ աճը, ինչպես նաև ներմուծված տրանսպորտային միջոցների մեծ մասի ին դինելու պայմանավորվածությունը տեխնիկապես ոչ բարբոք վիճակում գտնվելը։ Ներմուծված տրանսպորտային միջոցների մեջ 70% -ը 10 եւ ավել տարիների արտադրության են։ Սուբյեկտիվ գործոններից Կարելի առանձնացնել ճանապարհատранսպորտային պատահարների առաջացման լատենտային կամ թաքնված պատճառ հանդիսացող որոշ իրավախախտումների դժվար հայտնաբերելի կամ ապացուցելի լինելը։ Մասնավորապես, վարելու ընթացքում հերախոսից օգտվելը, ցխելը, իսկ զոհերի աջի վրա ազդող գործոններից չամրակապվելը Հանրության գործակիցը նվազել է 4.8%, 4.8 նախորդ տարվա 5.5-ի դիմաց։ Այսինքն 2008, 2018 թվականին յուրաքանչյուր 1000 դժացից զովել է 55 մարդ, իսկ 2019 թվականին զովել է 48-ը։ Պատահարներից 2172-ը կամ 45.3-ը տեղին են ունեցել Երևան քաղաքում որոնց հետևանքով զոովել է 86, վիրավորվել 2801 մարտ 2018-ի համեմատությամբ, պատահաների քանակը աճել է 340-ով, Զոերի տիպը 3-ով, վիրավորներինը 354-ով։ Պատահաներից 75-ը, 12-ը ու 101 վիրավոր տեղի են ունեցել չվերահսկվող տարածներում։ Նրանք են Հանդամաս, Դաշտ, Անտար, Հանք եւ այլն։ Ընդհանուր պատահարների 1235-ը կամ 25.7%-ը կազմել է հետյոտների վրայերթը, որոնց հետևանքով զոովել է 117, վիրավորվել 1221 մարդ։ 2018-ի համամատչափ վրայերթերի քանակը աճել է 66-ով, զոերի տիվը 6-ով, իսկ վիրավորների տիվը 27-ով։ Վրայերթերի 659 կամ 53.4%-ը հետյոտնի կողմից չի պահպանել օրենzdրությամբ սահմանված հետյոտնի պարտականությունները, ինչի հետևանքով զոհվել է 80, վիրավորվել 628։ Հաշվարմանը վերցվել, ոչ թե 16 տարեկան մասնակությամբ 521 պատահար կամ ընդհանուր 10.9%, որոնց հետևանքով զոհվել է 10, վիրավորվել 604 երեխա։ 18-ի համատությամբ այս պատահարների քանակը աճել է 52-ով, վիրավորների թիվը 52-ով։ Զոհերի թիվը նվազել է 12-ով։ Դրանցից 100-ը 1 զոհ, 106 վիրավոր ճանապարհ ելքով տեղի է ունեցել Երևան քաղաքում։ Անչափահասների մասնակությամբ պատահարներից 200-ը կամ 38.4%-ը վրայերտեր են, 5 զոհ, 203 վիրավոր։ Արդանագրվել են յութական վնասով 42344 պատահար, որից Երևան քաղաքում 31527-ը, մարզերում 10817-ը։ Հաշվի առնելով 2020 թվականի համար նախատեսված կանխարկելից միջոցառումները, մասնավորապես՝ սուգանային միավորների համակարգի ներդրումը եւ քաղաքացիների կողմից բջջային հավելվածի միջոցով իրավ իրովախ հախտումները արձանագրելու հնարավորության ստեղծումը ակնկալում ենք, որ հնարավոր կլինի ապահովել ճանապարհային երթևեկության անվտանգության բարձր մակարդակի նվազեցման պատահարների հետ նվազեցումը պատահարների հետևանքով զոհերի թիվը։ Հարգելի նախագահ, եթե թույլ կտաք, ես ներկայացնեմ, քանի որ անդատ խոսքը գնում է բալային համակարգի մասին եւ մի քիչ դեռ ވާղ է այս մասին խոսել, թե ինքը էֆեկտիվ է, թե ոչ։ Փետրվարի 18-ի դրությամբ, 28-ի դրությամբ, 27-ի դրությամբ այսօրվա դրությամբ ես կներկայացնեմ, թե Երևան քաղաքում եւ մարզերում ինչպես է մեր ճանապարհատրանսպորտային պատահաների վիճակը։ Այսօրվա վիճակով 2019-ի դրությամբ 34 ճանապարհատրանսպորտային պատահար ավել է, մահերի թիվը ակաս է 3-ով եւ 59-ով ավել է վիրավորների թիվը։ Սա Ընթանուր Հանրապետության թվերն է մեզ ներկայացնում։ Իսկ առանձին վերցնում եմ, եմ Երևան քաղաքը, քանի որ, բոլորըս գիտենք, որ տեխնիկապես, այսինքն տեսախցիկներով հագեցած է միայն Երևան քաղաքը։ Նախորդ տարվան նույն ժամանակացի համամարտ 37-ով պակաս են ճանապարհ տրանսպորտային պատահարները, 2-ով պակաս են զոհերը եւ 68-ով պակաս են վիրավորները։ Սա ողակի ցանկությունն է ցա հնչեցնելու, որpիսի ընդհանմը դեռեւս եր, եր, երկրորդ ամիսը չի ավարտվել, բայց մենք Երևան քաղաքում արդեն ունենք դրական աճ։ Այսքանը զեկույցս ավարտեցի։